հայկականություն զուլված համամարդկային հուզական ելևէջներին։ Սա է նրա արվեստի լեզուն։ Նրա մեղեդին անհնար է շփոթել։ Նրա ստեղծած հարմոնիաներն անկրկնելի են։ Նա բացառիկ երևույթ էր հզոր անհատականություն։ Այսօրվա մեր ուղևորությունը երաժշտական է, մասնավորապես հայ դասական կոմպոզիտորական արվեստի հզոր ներկայացուցչի Արնո Բաբաջանյանի դյութիչու զարմանալի ստեղծագործական աշխարհում։ Ուսուցիչներ Հարություն Բաբաջանյանի եւ Արծվիկ Հարությունյանի ընտանիքում 1921 թվականի հունվարի 21-ին ծնվեց մեծագույն հայ կոմպոզիտորը, որը դեռ շատ բան պիտի պատմեր երաժշտության լեզվով։ Սա Վլադիմիր Լենինի մահվանօրն էր, մի ամսաթիվ, որ խորհրդային միության տարիներին համարվում էր Սքո օր։ Ուստի Արնոյի հայրը, լինելով հերատես մարդ, արագ կողմնորոշվում եւ փաստաթղթերում փոխում է որդուցը նդյան ամսաթիվը, դարձնելով այն հունվարի 22-ով։ Первый, кто понял музыкальные способности Арно Бабаджаняна, был его отец Артюн Акопович. Он царский офицер, воевал в Первую мировую войну, сражался на Сардарабадском поле, Сардарабадской битве принимал участие. Но он очень любил музыку, играл на почти что всех музыкальных армянских народных инструментах. И вот он первый, кто понял, что ребенок должен заниматься музыкой. Вскоре после того, как Арно, маленький Арно, пошел в детский сад для одаренных детей, туда приехала комиссия из центра, из Москвы, и стали проверять, значит, слух, там, музыкальность детей. И кто руководил этой комиссией, значит, он, послушав маленького Арно, сказал, что этот ребенок должен обязательно заниматься музыкой. Этим человеком, как впоследствии выяснилось, был Арам Ильич Хачатурян. Հազար 1926 թվականն էր, երբ Արամ Խաչատրյանը հանդիպեց փոքրիկ Արնոյին և տեսնելով նրա գերբնական տաղանդը միանգամից հասկացավ, որ նա անպայման երաժիշտ է դառնալու։ Սա մեծի, ավակի, արջևից գնացողի օրհնությունն էր Բաբաջանյանի հետագա ընթացքի, ստեղծագործական նվաճումների ու ձեռքբերումների համար, որ սկիզբ հանդիսացավ մի ֆիզիկական ու հոգևոր ամուր կապի, ասես, մի սերնդից դեպի մյուսը փոխանցվող էստաֆետ դառնալով։ Եվ նաև ընկերություն, ազնիվ, մաքուր, աննախանց, որի ձոներքը եղավ Բաբաջանյանի էլեգիան, գրված հանճարեղ հայ դասականի Խաչատրյանի մահվան լուրն իմանալուն պես, վերակենդանացնելով մեկ ուրիշ հանճարի, Սայաթ-Նովայի երկնած նվագը։ Լեգի Պարմիջի Խաչատրյանը Պո Սայաթ-Նովե։ Գիտեք ինչպես են մեր բնության, մեր շրջակա երևույթների մեջ գոյանում առանցին բարձունքներ, նրանք անպայման ունեն եռանկյունի ձևը։ Այդպիսի բարձրունք մշակույթի մեջ ունենք հպարտության աստիճանի բարձր, ազգային հպարտության աստիճանի լեցուն անուններ։ Արնո Բաբաջանյանի Արունը մեր այդ սրբազան անունների մեջ հատուկ, կարծես թե, գիտակցության տեղ ունի։ Ինձ թվում է Արնո Բաբաջանյանը ինչ էլ գրել, իրան տենց եկել է, ինքը ուղղակի փոխանցել է, այտենց ինքը այդ վերևի ու երկնքի ու երկրի վրայի փոխանցիչն է եղել, էլի իրան վերևից, նույն էլ Արամ Խաչատրյանն է տենց եղել։ Իսկականը տենց թիլի, որովհետև ինքը չի հորինել, ինքը ուղղակի գրել է։ Աստված Բաբաջանյանի մեջ դրել է այն ցնցող երաժշտականությունը, որով հայտնի է ամբողջ հայ ժողովուրդը։ Նա իսկապես հզոր երաժշտություն է հորինում։ Այսպես է արտահայտվել Բաբաջանյանի մասին կոմպոզիտոր Վլադիմիր Շայինսկին։
Երբ Աբաջանյանն ընդամենը 14 տարեկան էր սիմֆոնիկ նվագախմբի հետ կատարում է Բեթհովենի դաշնամուրային առաջին կոնցերտը։ Հանդիսականների շարքում նստած է լինում նաև Սանկտ Պետերբուրգի կոնսերվատորիայի պրոֆեսոր, հայտնի դաշնակահար Նաթան Պերելմանը, ով լսելով Բաբաջանյանի ելույթը իր անձնական տետրում գրում է. «Հարկավոր է հիշել այս պատանու անունը, որովհետև նրան դաշնակահարի փայլուն ապագա է սպասվում»։ Այս համերգի չաչանցած ընդամենը մի քանի տարի հետո, երբ Բաբաջանյան ուսանում էր Մոսկվայի կոնսերվատորիայում, ուսուցիչ արվեստագիտության դոկտոր դաշնակահար Կոնստանտին Իգումնովը նրան համեմատում է 20-րդ դարի հանճարեղ կոմպոզիտոր խոշորագույն դաշնակահար Սերգեյ Ռախմանինովի հետ։ Նա բազմաժանր էր, նա բազմաոլորտ կոմպոզիտոր էր, նա ստեղծագործել է եւ ակադեմիական ժանրերում, այսինքն եւ սիմֆոնիկ, եւ կոնցերտային, եւ կամերային գործիքային, եւ իհարկե ժանրեր, որոնք երկային էին կամ երկ, ամենաբարդ, ամենահին ժանրը, որը կոմպոզիտորից պահանջում է առավելագույն ուժերի լարում, որովհետև երկի մեջ պիտի ամփոփված լինի գաղափար, թեմա, ապրումներ, իսկ Բաբաջանյանի երկերը այդպիսին էին։ Բաբաջանյանի երկերը դրանք խոյանք էին, որի հիմքում ընկած էր մեղեդին։ Առնո Բաբաջանյանն այն կոմպոզիտորներից է, ով ստացել է լավ ու որակյալ կրթություն։ Վաղ տարիքից նա դպրոցին զուգընթաց հաճախել է Երևանի կոնսերվատորիային կից երեխաների ակումբ։ Ընդամենը 12 տարեկան հասակում ստացել է իր առաջին մրցանակը՝ Բեթհովենի և Մենդելսոնի ստեղծագործությունների փայլուն կատարման համար երիտասարդ երաժիշտների մրցույթի ժամանակ։ 1935 թվականին ընդունվել է Երևանի կոնսերվատորիայի դաշնամուրի և կոմպոզիցիայի բաժինները։ 3 տարի անց տեղափոխվել Մոսկվա, ուսումը շարունակելով Գնեսինների անվան երաժշտական ուսումնարանում, որից հետո ընդունվել է Մոսկվայի Պյոտր Չայկովսկու անվան կոնսերվատորիայի հատուկ դաշնամուրի դասարան։ 1942 թվականին վերադարձել է Երևան և շարունակել կրթությունը կոնսերվատորիայում, որից հետո դարձյալ տեղափոխվել է Մոսկվա, ավարտելով կոնսերվատորիայի դաշնամուրի բաժինը։ Ես կոնսերվատորիայի շրջանում շատ էի հետաքրքրված ավանգարդ երաժշտության ժամանակակից, այն ժամանակ երաժշտությամբ։ Մի օր հարցեց այդ դոդեկաֆոն տեխնիկան, որ ինչ է, եւ ես սկսեցի իրան բացատրել, նուագեցի մի քանի բան օրինաչափությունների մասին, ինքը ուշադիր լսեց, չանցած միար ժամանակ ինքը գրեց իրավեց պատկերները դոդեկաֆոն տեխնիկայով և ազգային մտածողությամբ, այսինքն նոր մտածողությունը նա ընկալում էր և իր կողմից կարողանում էր վերարտադրել նոր ստեղծագործություններով, դրա համար զարմանալի է, որ այսինքն զարմանալի չի, յուրաքանչյուր արվեստագետ ձգտում է նոր բան անել, նոր խոսք ասել, որ իր մոտ այդ ժամանակահատվածը տարբերվում է նախորդ։ Բաբաջանյանը եղել է ոչ միայն հրաշալի դաշնակահար և կոմպոզիտոր, այլ նաև անաչառ ու գիտակ մանկավարժ։ Դմիտրի Շոստակովիչը շատ բարձր է գնահատել Բաբաջանյանի ուսուցչական ձիրքը, ասելով. «Ափսոսում եմ, որ Արնոն քիչ է դասավանդում. Նա այնքան փոխանցելու և տալու բան ունի»։ Իդեպ, Բաբաջանյան իր լարային կվարտետը նվիրել է հենց Շոստակովիչի հիշատակին։ Արնո Բաբաջանյանը մեր դարաշրջանի անվանի ու տաղանդավոր երաժիշներից է։ Նա օժտված է մեծ կոմպոզիտորական շնորհներով։ Դաշնակահարի նրա տվյալներն արժանի են ամենաբարձր դրվատանքի։ Նա բազմակողմանի և հիմնավոր կրթություն ունեցող երաժիշտ է։ Դմիտրի Շոստակովիչ։ Բաբաջանյանն այն եզակի կոմպոզիտորներից է, որի գրեթե բոլոր ստեղծագործությունները գլուխգործոցներ են։ Մեծերին և համարձակներին հատուկ ծայրահեղական բնորոշում է՝ կամ չանել, կամ անել գերազանց։ Վերին Աստյանի բարձր օժտվածության դեր մարդ, ազատ մարդ, ես քիչ եմ հանդիպել իրեն, կարծեմ 1-2 անգամ, ուղղակի մեր շփումները, բայց ինքը այնքան ազատ մարդ էր, որ իր խոսքը տեղում ձևավորվող խոսք էր, այսինքն նա ազատ ճախրանքի մեջ էր, մարդկային հարաբերությունների մեջ, որի հիմնակետը կառուցված էր հումորի վրա, այնպիսի մի պայծառատես բան ուներ, ծիծաղ ուներ իր մեջ, որ իմ պատկերացումների մեջ ինքը երեխա է։ Իր երաժշտության մեջ այդ
մաքրությունը կա, երեխայի մաքրությունը։ Բաբաջանյանի սիրելի քաղաքը Երևանն էր, որտեղ էլ որ լիներ, իր հոգու հանգստությունը վայելում էր հարազատ բնորանում։ Թեև ապրում էր Մոսկվայում, սակայն կապված էր մայր քաղաքի հետ, թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Նրա յուրաքանչյուր երևանյան այցելություն տոներ ու խրախճանք։ Любил Армению, и вот я помню, я когда еще маленький был, мы всегда часто очень приезжали в Армению, и общение вот с родственниками, с дедушкой, с бабушкой, это, конечно, было для отца какая-то такая вот отдушина, где он черпал свои силы для того, чтобы вот работать, чтобы сочинять музыку. Вообще, чтобы создать мелодию, создать музыкальное произведение, ему не обязательно нужен был инструмент фортепиано, я имею в виду, потому что эта музыка как бы сама приходила к нему, в его голову. И вот я помню случай, рассказывал Армен Борисович Гарханян, что как-то он спросил у отца: «Арно, а как ты пишешь музыку?» И на что Арно так ответил, что я сразу даже не помню, не понял. Он по-армянски сказал: «Ара, лысуми, слышу». Арно Бабаджаняны, Мишатаки Гимнадрама, вора Горцуме Хазар Инна Харуш Инна Сун Тавакани, Сима Дрвеле, Ирворту, Ара Бабаджаняны Гомиц. Галхавор Нубатака, вора Ир Арчев Дануме Гимнадрама, да Мецен Маэстрои, Стерцагорцакан, Жарангутян, պահպանումն ու տարածումն է։ Այսօրվա դրությամբ Ռուսաստանում, ամբողջ տարածքում Ռուսաստանի գործում է 5 արվեստի և երաժշտական դպրոցներ, որոնք կրում են Արնո Բաբաջանյանի անունը։ Ծննդավայրի հանդեպ իր սերն ու համակրանքը ասես թաքնված լինեն Բաբաջանյանի ամեն հնչյունի մեջ։ Նա ինքն էլ այս մասին հաճախ է ասել. «Ինչ գրում եմ, հայեցի է ստացվում»։ Սա եղել է հանճարեղ կոմպոզիտորի էության բնական պորտկումը, երաժշտության միջոցով ինքնադրսևորվելու նրա ներքին պահանջն ու մղումը, որ հոգեկան բավարարում է պարգևել ոչ միայն իրեն ստեղծագործողին, այլ լսողին ու ընկնդրին։ Ես երկարվեց մտա նաև ինչ-որ միտեղ Արնոյի շնորհիվ մի երկու հատ երգ ցուցտվեցի, ինքը շատ հավանեց, ասեց: «Ինչի՞ չես զբաղվում»։ Հետաքրքիր է ինչն էր, որ ինքը ոչ թե քեզ փորձում էր ինչ-որ մի բանով զսպել կամ ինչ-որ, ընդհակառակը փորձում էր օգտակար լինել։ Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունները տարածում գտան Հայաստանի սահմաններից դուրս, միջազգային ճանաչում բերելով կոմպոզիտորին։ Երաժշտության ոլորտում աչքի ընկնելով համարձակությամբ նա խորապես զգացել է ժամանակի շունչը և փորձել իր մեղեդին ներկայացնել նորի համատեքստում։ Թեթևություն, ազատություն, շքեղություն, այս ամենը թևածում է նրա ստեղծագործությունների միջոցով և ստեղծում բաբաջանյանական անկրկնելի մթնոլորտ։ Դաշնամուրային տրիոն, հերոսական բալլադը, 6 պատկեր դաշնամուրային շարքը և բազմաթիվ այլ փառահեղ գործեր արարված մեծ կոմպոզիտորի ձեռքով, նրան հատուկ երաժշտական արտահայտումներով։ Արնո Բաբաջանյանը ռուսական ժամանակակից էստրադայի հիմնադիրն է, տենց կարամ ասեմ համարձակորեն, որտեղ ինքը ինչքան ռուսերեն երգ գրեց, բոլորը դարավ առաջի, ոնց որ օրին մինչև այսօր այդ երգերը ապրում է։ Դաշնամուրը և հսկան, այս հանդիպումը ստեղծում էր մի անպատմելի կախարդանք, որ արդեն ընդգծում էր նրա ոչ միայն ստեղծագործ, այլ արտիստիկ բնությունը։ Նրա ձեռքերի ներքո ստեղները մի նոր շունչ էին տալիս Ռախմանինովի, Բեթովենի, Բալակիրևի երաժշտական մեծարժեք ստեղծագործություններին։ Որպես դաշնակահար նա իսկապես անկրկնելի երևույթ էր։ Ամենաբարձր չափանիշներով ու հեղափոխական ազդեցությամբ ողջ հայ դաշնակահարական դպրոցի կենսագրության ու պատմության համատեքստում։ Ռախմանինովի բառերն եմ ասում, որ ասել ասում Փառք Աստծո, Արնո Բաբաջանյանը դառավ կոմպոզիտոր, որտեղ եթե դառնար դաշնակահար, շատ դաշնակահարներ կարող էին այդ անունն ու համբավը չունենային։
որտեղ Արնո Բաղարյանը ֆանտաստիկ դաշնակար է եղել։ Նրա ստեղծագործական ժառանգությունը հայ մշակույթի անգին մասն է կազմում։ Նրա գործերը կատարել են այնպիսի կարկառուն ու միջազգային ճանաչում ունեցող երաժիշտներ, ինչպիսիք են դաշնակահար Էմիլ Գիլելսը, դիրիժոր թավջութակահար դաշնակահար Մստիսլավ Ռոստրոպովիչը, հայ տաղանդաշատ դաշնակահարուհի Սվետլանա Նավասարդյանը, ֆրանսահայ ջութակահար Ժանտեր Մերկերյանը եւ էլի շատերը։ Ուրեմն խորթային արգելքների եւ սահմանափակումների համատեքստում, երբ մշակույթը փաստորեն պետականորեն հստակեցված էր, նկատի ունեմ մշակութային ուղենիշները, եւ ստացվում էր մշակույթը զատվում էր ընդունելիի եւ ոչ պատշաճի։ Այս համատեքստում փաստորեն երաժշտությունը զարգանում էր հնարավոր մի քանի ուղություններով։ Օրինակ պետական, այսինքն գրաքննությունն անցած, ընդհատակյա ենթամշակութային մարգինալ, որի մեջ նաև մտնում էր ջազը, եւ մասսայական ժամանցային, այստեղ կարող ենք արդեն մտցնել էստրադայինը։ Ուրեմն այս ձևաչափում փաստորեն Ետ Խաչատրյանական սերունդը հատկապես ստեղծագործում էր մի քանի ուղություններում, օրինակ բարձր ցածր լեգալ իլեգալ արվեստի համատեքստում Արնո Բաբաջանյանը եւս ստեղծագործում էր էստրադային ուղղության ոլորտում։ Փաստորեն էստրադայինը այդ տարիներին կծված էր ջազին։ Իհարկե բուն ջազային ստեղծագործություն Բաբաջանյանը չի գրել, բայց ստացվում է, որ նրա էստրադային ոլորտում ստեղծագործությունները եւ առհասարակ նրա էստրադային արվեստը, այդ թվում թե երկարվեստը, թե օրինակ մանրակտավ դաշնամուրային ստեղծագործությունները մեծ ավանդ են ունեցել Հայաստանում ջազի զարգացումների գործում։ Բաբաջանյանի երկերի փառահեղ կատարմամբ հանդես է եկել նաեւ Սերգեյ Գալստյանը, Գեորգի Մինասյանը, ռուսներից կցանկանայի առանձնացնել կապիտանին Լազարենկոին, հետո Մայա Դրիստալինսկայա, Նիկոլայ Շուկին, Վլադիմիր Կանդելակի։ Արնո Բաբաջանյանին մեծ համբավ ու հրճակ բերեցին նրա երգերը, որոնց հանդեպ կոմպոզիտորի վերաբերմունքը նույնքան լուրջ էր, որքան մեծակտավ գործերի նկատմամբ։ Եվ ես դա էր պատճառը, որ ամենապարզ մարդկային ապրումները նրա վարպետացած ձեռքերում մեղեդի էին դառնում և գրավում ունկնդիրների սրտերը։ Արնո Բաբաջանյանի երաժշտության հիմքում նստած է սկզբունք, որ կարելի է կոչել, որ նա անում է այն ինքը, ինչ որ չի կարող չանել։ Փնտրեք իրեն երաժշտության մեջ, դեղ իր ուրույն տեղը ունի, փնտրեք մարդկանց ճանաչումների մեջ, ինքը իր ուրույն տեղը ունի, փնտրեք մեր հոգիների մեջ, ինքը մեր հպարտության դաշտում լուսավոր աստղ է։ 60-ականների այսպես կոչված ձնհալի ժամանակներն իրենց բարերար ազդեցությունն ունեցան հայ արվեստի վրա, այդ թվում երաժշտ արվեստի։ Բաբաջանյանն արդեն երանելի հոսքի ակունքներում էր եւ մեկը մյուսի հետևից ստեղծում էր պահանջված, սիրելի ու ընդունված երգեր։ Գիտեք, երբ Բաբաջանյանը առաջին անգամ հանդիպում է Գումնովին, որը նշանակալի դեմք էր, մանկավարժ եւ երաժիշտ եւ Սիլոցի աշակերտը եւ իր հերթին այլ լիստի, այսինքն լիստի դպրոցներ, մի մարգարեական բացականչություն է անում Սիլոցին, ասում է, ինչպիսի ձեռք, ձեռք, Բաբաջանյանի ձեռքը, որտեղ ամփոփված էր մի ողջ պատմություն, հետագայում ենք ասենք, որ Ռախմանինովի ազդեցություն չկար, պարզապես կար այդ երաժշտի, դաշնակահարի, մեկնաբանի, կոմպոզիտորի անզուգական ձեռքը, որը դաշնամուրի 88 տեղի վրա կարողանում էր ստեղծել մի ողջ սիմֆոնիկ նվագախմբի հնչողություն։ Նա հաջողությամբ համագործակցել է Ռոբերտ Ռոժդեստվենսկու, Յևգենի Յևտուշենկոյի, Անդրեյ Վոզնեսենսկու եւ շատ այլ բանաստեղծների հետ։ Նրա երգերը մինչև այսօր ապրում եւ ապրեցնում են Կապույտ տայգա, ժպտա, երազանք պահիր, անսպասելի ժամին, միշտ ապիր, քո հետքերը, սիրո տարի, վերադարձրու ինձ մեղեդին եւ էլի շատ հիասքանչ գործեր։ Նրա երգերը կատարում էին ամենատարբեր արտիստներ, այդ թվում արտերկրից Սոֆիա Ռոտարո, Յուրի Գուլյաև, Լյուդմիլա Զիկինա, Լարիսա Դոլինա, Ժան Տատլյան եւ շատ-շատերը։ Բաբաջանյանը երգի ստեղծման պահից արդեն գիտեր եւ զգում էր, թե
ով է լինելու կատարողը։ Բախտը վիճակվի, որ երգեմ նրա երգերը, նրա ստեղծագործությունները, որի համար ուրախ եմ և կատարել եմ շատ լավ։ Պատվով եմ ներկայացրել բոլոր ստեղծագործությունները։ Ազգին փառապանց, փրվել է շուրջը գարուն, վիրնիմն է մուզիկու, այդ երգերը ես կատարել եմ, եթե հիմա հիշեմ, էլ շատ-շատ երգեր կան, որ կատարել եմ, կենթանի հնչողությամբ, եղել են սիմֆոնիկ արկեստրով, միշտ կենթանի եմ ես կատարել նրա երգերը։ Թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, Մոսկվայում կայացավ նրա հատուկ համերգը, տարբեր աստղերի հետ ներկայացանք, և ես կատարեցի մեր շատ սիրելի Մարատի հետ, այդ փրվել է շուրջս գարուն այդ երգը, հոյակապ երգեցինք, մի խոսքով ինձ համար մեծ պատիվ է նրա երգերը կատարել, մինչ այսօր ես երգում եմ և հպարտանում եմ։ Գանչարեղ, ու ես չգիտեմ ինքը ոնց է հենց երևի, հենց իրացում դիորից սկսած երևի, հենց է պես շնտես ծամում արդիկ, երևի 100 տարի մեկ ծնեն, թե չէ, այդ գենի մի խոսքով ինձ համար։ Եվ իմ ընտրությունն էլ, որ ես գնացի Բաբաջանյան երաժշտական ուսումնարան ընդունվելու, դա էլ ծոր իր անունը, և երբ դու ազգ ես ներկայացնում և դրսում ասում ես, դու կարաս ասես Արմա Բաբաջանյան, ոչ մեկ չի ասել Տոմա։ Այդ երգը կարելի ասել դարձավ իմ այցեքարտը, մինչ այսօր բոլորը ինձ միշտ կապում են հենց այդ երգի հետ։ Մի քիչ բնականաբար դժվար է, որովհետև նման երգից հետո ավելի դժվար է լինում, ավելի բարդ է լինում նոր երգ ձայնագրել, նոր աշխատանք մատուցել, որովհետև միշտ կա այն խոսակցությունը, որ մեկը կամուրջներից այն կողմ երգ չկա, կամուրջները միշտ ավելի լավն են եղել, միշտ ավելի շատ է հնչել և այլն և այլն։ Սիրո ճամփին այդ կամուրջները պատնեշի պես են բարձրանում, ախ կամուրջներ կարող սրտերը, բացի ակադեմիական, սիմֆոնիկ, կամերային, թատերական, գործիքային, ջազային ստեղծագործություններից, Դաշնամուրի համար գրված պիեսներից և այլ գործերից շատ նշանակալի է նաև Առնո Բաբաջանյանի կինո երաժշտությունը, որ էկրաններից փոխանցում էր ամբողջ ժապավենի դրամատրություններն ու հերոսների հուզականությունը, ինչպես նաև Ապրում, որպես առանձին երաժշտական պատում։ Ռեժիսոր Ներսես Հովանեսյանի «Հարսնացուն Հյուսիսից» ֆիլմը սիրելի է ոչ միայն հետաքրքիր պատմությամբ, դերասանական աստղաբույլի անզուգական խաղով ու հետաքրքիր ռեժիսուրայով, այլ նաև հնչող երաժշտությամբ ու երգերով։ Այդ երգերը վաղուց առանձնացել են ֆիլմից այդ ամենի դրական իմաստով և դարձել սիրային դրամատիկ ապրումների իսկական խորհրդանիշ։ Только слаще от мороза ягода. Տերևս չի գտնվի գետ մեկ հայ, որ ներ կյանքում գոնե մեկ անգամ լսած չլինի, Առնո Բաբաջանյանի ամենա գեղեցիկ երգերից մեկը, Երևանի սիրո աղջիկը, որը ոչ միայն լայն տարածում է գտել և սիրելի դարձել առաջին սիրո երգը ֆիլմից հետո, այլ նաև նույնացել է ու մինչ այսօր նույնանում է սիրո խոստովանությունների ու սերենադների հետ։ Կինոռեժիսոր Յուրի Երզնկյանի և Առնո Բաբաջանյանի մտերմությունն իր հրաշալի դրսևորումը գտավ նաև ստեղծագործական հարթության մեջ։ 1958 թվականին նկարահանված առաջին սիրո երգը ֆիլմի համար Բաբաջանյանը գրեց 3 երգ՝ «Դու իմ սիրո արև», «Իմ Երևան» և «Երևանի սիրուն աղջիկ», որոնք ֆիլմի ցուցադրությունից հետո դարձան երևանցիների խնջույքների ու հավաքույթների ամենասիրելի երգերը։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ կամա։ Թե ինչպիսի վերաբերմունք են ունեցել խորհրդային ունկնդիրները Բաբաջանյանի արդեն երգարվեստի մասին, դրա մասին կարելի կլիներ ընդդատել առաջին սիրո երգը կինոֆիլմի ունեցած հաջողություններից, բայց կարծում եմ արժե հիշատակել, որ Բաբաջանյանը երգեր գրել է նաև մինչ այդ։ 1945 թվականին տաղանդաշատ կոմպոզիտորը հանդիպում է սիրելի կնոջը, Թերեզա Հովանեսյանին։ Այդ հանդիպումը շրջադարձային եղավ ինչպես Բաբաջանյանի, այնպես էլ Թերեզայի համար։
Բաբաջանյանը գտավ իր հավատարիմ կողակցին, իսկ փայլուն ու լավ ապագա ունեցող դաշնակահարուհին հանուն նրա թողեց ստեղծագործական կյանքն ու ամբողջովին նվիրվեց իր մեծ սիրուն Առնոյին։ Թերեզա Հովանեսյանը եղել է տաղանդավոր դաշնակահարուհի եւ երգեհոնահար, սակայն իր կյանքի ընտրության խաչմերուկում գերապատվությունը տվել է ընտանիքի գաղափարին ու ամուսնական պատասխանատվությանը։ Շատերն են վկայում եւ փաստում, որ նա իր նվիրումով ու հոգածությամբ իսկական պահապան հրեշտակ է եղել Առնոյի համար։ Նա իր լավատեսությամբ ու կենսուրախությամբ հաղթում էր ոչ միայն ստեղծագործական խոչընդոտներն ու կենցաղային խնդիրները, այլ 32 տարեկան հասակում հաղթեց նաեւ մահին, դիմադրելով չարապաստիկ մի ախտորոշման։ 1953 թվականին Բաբաջանյանի մոտ հայտնաբերվում է մի զարհուրելի հիվանդություն՝ արյան քաղցկեղ։ Այս դիպվածը նրա կյանքի ամենավատ շրջադարձերից էր։ Բժիշկները նրա համար կանխորոշում են մի քանի ամիսների կյանք, սակայն այն, ինչ սահմանված է վերուստ, չի կարող բեկվել։ Հենց այդ ժամանակ խորհրդային միություն է այցելում ֆրանսիացի մի հայտնի ուռուցքաբան, որի միջամտությամբ Աստծո անքնին կամքով եւ նաեւ կնոջ Թերեզայի անսահման հոգատարության շնորհիվ մեծ կոմպոզիտորն այդ ախտորոշումից հետո ապրում է եւս մի քանի տասնյակ տարի։ Իր ամենագեղեցիկ ստեղծագործություններից մեկը՝ Նոկտյուրնը, որ բավականին լայն ճանաչում ունի, նա նվիրել է իր սիրելի կնոջը։ Մի անգամ Իոսիֆ Կոբզոնը նրան ասում է. «Լսիր, Առնո, արի Ռոբերտին խնդրենք թող բանաստեղծություն գրի. Ես շատ եմ ուզում կատարել այդ երգը»։ Խոսքը Նոկտյուրնի մասին էր։ Բաբաջանյան անդիմանում է. «Այդ մեղեդին երգը դարձնեք հետո, երբ ես չեմ լինի, ինչ ուզում եք արեք»։ Այդպես էլ եղավ։ Կոմպոզիտորի մահից հետո Կոբզոնը կատարեց Նոկտյուրնը Ռոբերտ Ռոշտեսվենսկու բանաստեղծությամբ։ Мгновенья и года, сны и облака. Ուզենայի, որ մենք ավարտին հասնենք գլոբալ մի աշխատանքային process, որ արդեն ընթանում է մոտ 4 տասնամյակ, համարյա 40 տարի առաջ կյանքից հեռացա Առնո Բաբաջանյանը և առ այսօր իր հայրենիքում, իր հայրենի հողում, իր հարազատ քաղաքում, որտեղ հայտնվել է ջուրին, նվիրել է մի շարք երգեր, մենք դեռ չունենք մի անկյուն, որտեղ կկարողանան մտնել և երիտասարդները, և երաժիշտները, և մելոմանները, և զբոսաշրջիկները, փորձեք նոր թանգարանի մասին։ Առնո Բաբաջանյանը դեռ չունի հայտնվում անկյուն, չունի թանգարան։ Առնո Բաբաջանյանը սիրված ու գնահատված է եղել թե իր կենդանության տարիներին, թե դրանից հետո։ Նա արժանացել է բազմաթիվ կարևոր մրցանակների, շքանշանների ու կոչումների։ Բաբաջանյանի գեղեցիկ ու չափազանց տիպիկ հուշարձանը, որի քանդակագործն է Դավիթ Բեջանյանը, իսկ ճարտարապետը Լևոն Իգիթյանը, դարձել է Երևանի ամենասիրելի խորհրդանիշը, ինչպես Երևանի սիրելի խորհրդանիշներն են նրա հիասքանչ ստեղծագործությունները։ Օրինակ հերոսական Բալդանը նվագելուց միշտ համերգային սեզոնը դրանով էր սկսվում։ Ինքը Մոսկվայից գալիս էր անպայման հերոսական բալլադներ նվագում սիմֆոնիկի հետ։ Եվ շատ լավ հիշում ենք այդ վերջի ակորդները իր, որ վերջացնում էր ոնց էր իր այդ պոզան։ Եվ երբ որ մենք մակետը արդեն պատրաստ էր, բերեցինք ստեղ այդ մակետը, հավաքվեցին Միրզորանը, Օրբելյանը, մի երկու երաժշտագետ, սկսեցին կարծիքներ ասել։ Օրբելյանը ասեց, ձերքը շատ հետ է, ու նստեց դաշնավորի մոտ, ասի Կոնստանտին Ագապարոնիչ, ինչ կամ հետ, ես կամ, ինչ կամ, ինքը հետ տեղը կատարեց ու սենցարեց, հենց սենցարեց բռնեցի ձերքը, ասեց հիմի այդ կամ, թե ես կամ, ասեց մի զնայ, ասեցի այա զնայ։ 2003 թվականին Թումանյան-Տերյան փողոցների խաչմերուկում տեղադրված մոդեռնիստական ոճի այս ինքնատիպ քանդակը ցավոք իր ժամանակին դարձավ բուրըն քննադատությունների թեմա։ Հնչող կարծիքները հակաբևեռ էին։ Մի մասը համարում էր անկրկնելի ու գեղեցիկ ստեղծագործություն, մյուս մասը դեմ էր և կատեգորիկ չէր ընդունում քանդակագործի այս տեսակ մոտեցումը։ Երբ արձանը տեղադրվեց, մեծ աղմուկ բարձրացավ,
մարդիկ սկսեցին ոմանք բողոքել, ոմանք սիրեցին, ոմանք ոչ։ Տարաձայնությունները շատ էին, խոսում էին նրա մասին, որ մատերը երկար են, փշալարեր կան, չգիտեմ, քիթը մեծ է, բայց երևի թե այն մարդիկ, ովքեր բողոքում էին արցանից, այդքան էլ տեղեկացված չէին մաեստրոյի ստեղծագործական կյանքից, կամ գուցե ոմանք նույնիսկ չէին էլ տեսել նրան։ Իսկ այն մարդիկ, ովքեր հավանել են արցանը, շատ լավ գիտեն և հասկացել են, թե ինչքան նման է արցանը իրական մաեստրոյին։ Մայա Պլիսեցկայան ամուսնուեց ստեղեր, ծաղիկներով եկան արցանի մոտ, մեզ զանգ տվեցին, ասեցին, որ շատ հավանել են, երեկոյան Մայա Պլիսեցկայան ասելա, ուզում եմ հեղինակներին տեսնամ, ես գնացի կամերային տուն, ընդեղ էր համերգը, մոտեցա իրան, ասեցի, ուզում էիք հեղինակներին տեսնակ, հեղինակներից մեկը ես եմ, գիրքը վերցրեց, վրան գրեց, «Սպասիբը Լևոնու ի Դավիդու զա բլիստածիլնի պամիտնիկ նաշմու Արնո»։ Են դեմ մարդկանցից մի մասը այդեղ նստած էին, շուրը կասես, կարդամ ինչ ա գրե, հիմա բոլորիդ խայտառական եմ ես մարդու մոտ։ Շատ եմ ցավում, որ այսօր հայրս ներկա չի և չի տեսնում, թե ինչքան են մարդիկ սիրում այս արձանը, թե որքան են տուրիստները նկարվում այս արձանի մոտ։ 1983 թվականի աշնանային մի օր մեծ կոմպոզիտորը կնքեց իր մահկանացուն, սակայն հանճարների համար չկա ժամանակ, նրան ժամանակը հավերժն է, որովհետև նրանք ապրում են այնքան, որքան ապրում է իրենց ստեղծածն ու սերունդներին ավանդածը։ Բաբաջանյանի թողած ժառանգությունը ոչինչ չի ճանաչում, ոչ ազգություն, ոչ տարածություն, այն միայն ճանաչում է ապրեցնող ու մարդուն մարդ պահող սեր։ Կհանդիպենք։